Արարատ Գոմցյան, Ֆելիքս Փիրումյան, Ռոմիկ Մանուկյան, Լիդա Նանյան, Աշոտ Գիզիրյան, Ֆելիքս Ցոլակյան, Հովսեփ Սիմոնյան, Արթուր Խաչատրյան, Կարեն Սարուխանյան, Տիգրան Պետրոսյան. Շիրակի մարզը ղեկավարած 10 մարզպետներն են։ Ամենաերկարը մարզը ղեկավարել են Ֆելիքս Փիրումյանն ու Ռոմիկ Մանուկյանը 4-ական տարի։ Պաշտոնավարման ամենակար ժամկետը Կարեն Սարուխանյանինն է՝ 7 ամիս։ Նորանկախ Հայաստանում Շիրակի առաջին մարզպետ նշանակվեց Արարատ Գոմցյանը։ Մարզի ղեկավարումը նա ստանձնեց 1996 թվականից։ Ակտիվորեն մասնակցել է հետերկրաշարժյան տարիներին Գյումրու վերականգնման աշխատանքներին։ 1999-ից Շիրակի մարզպետի պաշտոնում նշանակվեց Ֆելիքս Փիրումյանը։ Նրա օրոք մարզում մասնավորապես Գյումրիում մեկնարկեց լայնածավալ բնակարանաշինություն։ Տարբեր ծրագրերի շրջանակում աղետի գոտում սկիզբ դրվեց վերակառուցման գործընթացին։ 2003 թվականին Ֆելիքս Փիրումյանին փոխարինեց դաշնակցական Ռոմիկ Մանուկյանը։ Նրա ղեկավարման տարիներին էլ կառավարության ծրագրերի շրջանակում շարունակվեց բնակարանաշինությունը։ Առաջին ու դեռևս միակ կին մարզպետը Շիրակի մարզում Լիդա Նանյանն էր։ Նա մարզը սկսեց ղեկավարել 2007 թվականից, պաշտոնավարեց մինչև 2010 թվականը։ Այդ տարիներին առավել զարգ տրվեց գյուղատնտեսությանը, տեղադրվեցին մեծ թվով հակակարգտային կայաններ։ 2010 թվականից մարզի ղեկը ստանձնեց ոստիկանության գեներալ մայոր Աշոտ Գիզիրյանը։ Նա առավել աչքի ընկավ խիստ մոտեցումներով։ Մարզի զարգացման ծրագրերը նաև նրա ղեկավարման տարիներին շարունակվեցին։ 2013-ից 2016 թվականներին մարզպետ նշանակվեց գեներալ լեյտենանտ Ֆելիքս Ցոլակյանը։ Այդ տարիներին էլ վերականգնվեցին կրթական ու առողջապահական մի շարք հաստատություններ։ Վերջինիս փոխարինեց Հովսեփ Սիմոնյանը, երբ ՀՀԿ-ն և ՀՅԴ-ն կոալիցիա կազմեցին։ Նրան էլ 2017-ին փոխարինեց դաշնակցական Արթուր Խաչատրյանը, որն առավել բաց ու հրապարակային աշխատելա ոչ որթեգրեց։ Արդեն 2018 թվականին Թավշյա հեղափոխության արդյունքում նոր վերադասավորում եղան։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը մարզի ղեկը հանձնեց Կարեն Սարուխանյանին, որը մարզը ղեկավարեց մինչ նոր խորհրդարանում մանդատ ստանալը։ Իսկ կառավարության վերջին նիստին Շիրակի մարզպետ նշանակվեց անկուսակցական Տիգրան Պետրոսյանը, որ մարզպետն է առավել ընդունվել ու սիրվել բնակչության կողմից։ Ցոլակյանը ինձ ավելի շատ ուրիշ։ Ինչ գիտեմ, իր քաղաքականությունը, ամեն ինչը իր մարտեսագը։ Ցոլակյան եմ լսել, ոչինչ Ցոլակյան, դժգոհ չեմ։ Որոշ չափով մարզը բարեկարգել է, բարելավել է իր աշխատանքը։ Ցոլակյանը, ամենալավը Ցոլակյանն է։ Ինչու՞։ Որովհետև ինքը արտար մարտեր շատ ազնիվ, ճիշտ խոսող, ժողովրդի կողմից կխոսար միշտ։ Ինչ է արել մարզի համար Ցոլակյանը։ Ցոլակյանը գյուղերում շատ բաներ է։ Քաղաքում չէ այդքան, ինչքան գյուղերում։ Կաշխատի նրանց համար, իրանց կերպանի համար էլ։ Սիմիկվա մարզպետներին ոչ ճանաչում եմ, ոչ էլ նույնիսկ անուններն չգիտեմ։ Ամեն մարդ իր գլխի տերը բերան, դա մարզպետ, չգիտեմ քաղաքապետ, չգիտեմ ինչ էր, գոյություն չունի։ Ուղղակի քեզ մնացել Ցոլակյանը։ Ցոլակյանը, բայց այդպես մանրամասն չգիտեմ, որսեմ, բայց ընդհանուր բանով, մթնոլորտով քաղաքի Ցոլակյանն է դուրս եկել։ Ոչ մեկն է դուրս չի եկել, չէ, չէ։ Ամեն ինչ, որտեղ ոչինչ չի փոխվում մարզի համար, ոչինչ չեն անում։ Ցոլակյանն է։ Ինչու՞։ Ես եմ։ Ցոլակյանը օրոք իրոք պես բարեփոխումներ եղան, էլի։ Բնակչության կարծիքն է լավագույնս արտահայտվեց 2018 թվականի խորհրդարանական ընտրություններում։ Տարբեր մարզպետների օրոք մարզում տարբեր ծավալի աշխատանքներ են կատարվել, բայց արդյունքը դեռ գոհացնող չէ։ Տարբեր մարզպետներ տարբեր խոստումներով են սկսել պաշտոնավարել, բայց մարզը աղքատության ցուցանիշով մնում է առաջին հորիզոնականում։ Անօթևանություն, գործազրկություն, աղքատություն հիմնական 3 խնդիրները մարզում մնում են չլուծված, իսկ բնակչության հույսը նոր կառավարությունն է, որի ձևավորման համար պայքարել է ինքը ժողովուրդը։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։